2022 թվականին կառավարությունը բնակարանով ապահովել է 515 ընտանիքի, 270-ը նորակառույց շենքերից, մնացածը երկրորդնային շուկայից, բայց կրկին հիմնականում Ստեփանակերտում։ Շահառուների մեծ մասը տեղահանվել է 44-օրյա պատերազմի հետևանքով։ Մինչև տարեվերջ պետք է ևս 300 բնակարան հանձնել շահագործման, բայց հաշվի առնելով իրավիճակը չհանձնեցինք այդ բնակարանները, հունվար ամսին նախատեսում է հանձնել շահագործման։ 2023 թվականին շուրջ 1500 բնակարան եւ բնակելի տուն կհանձնի շահագործման, այդ թիվը կարող է մի քիչ փոփոխական լինել հաշվի առնելով իրավիճակը։ Հովսեփյանների բազմազավակ ընտանիքը Շուշիից է տեղահանվել, այնտեղ թողնելով տարիների վաստակը, անգամ երեխաների խաղալիքները։ Դավիթն ու Մարտան Շուշիի հետ կապված բազմաթիվ հուշեր ունեն։ Ամեն օր մտովի գնում են հարազատ բերդաքաղաք, հետո բախվում դառն իրականությանը։ Ինձ թվում է ամենալավ կյանքի տարիները այնտեղ են անցել, երեխաները այնտեղ են մեծացել, դպրոց հաճախել, մի մասնիկն դարել Շուշինից համար։ Դավիթը ծնունդով Սիսիան քաղաքից է, շինարար է։ 2000-ին տեղափոխվել է Շուշի աշխատել մասնագիտությամբ։ Երկար տարիներ բնակարան վարձելուց հետո 2019-ին բնակարան է գնել, սակայն չի հասցրել անգամ վերանորոգել։ Ապրեցինք Շուշիում վարձով, հետո Հինշեն գյուղում Շուշիի շրջանի էլի վարձով, Հինշեն գյուղ գնալ ապրելը իր խորհուրդը ուներ, որ այդ գյուղի երիտասարդությունը չհելնի, որ իրանք հասկանային, որ քաղաքից են գալի դե ապրեն։ Իմ մտածելով, իմ բանով, ես տենց եմ մտածել ու գնացել այնտեղ ապրելու։ Ու հետո ինչ-ինչ հանգամանքներից ելնելով կարողանում են Շուշի բնակարան գնել, ու տենց մի տարի վայելում ենք բնակարանը, ստիպված տեղանում։ Վաղ թե ուշ Շուշիում ապրելու է հայը, ասում է Դավիթ Հովսեփյանը, որովհետև այն հայկական քաղաք է։ Ստեփանակերտում բնակարան ստանալու միակ առավելությունը հենց այն է համարում, որ Շուշին մշտապես տեսադաշտում է։ Ամեն առավոտ երեխեքն են կանգնում նայում են դեպի Շուշի։ Մի տեսակ ոնց որ կարոտ առնես, թեկուզ այն չի, բայց կարոտ ոնց որ առնես։ Ամանորն ընտանեկան տոն է։ Այն սեփական տանիքի տակ դիմավորելն արդեն հաջողություն է, ասում է 4 զավակների մայրը։ Հումանիտար աղետի պայմաններում նոր տարի նշելու սիրտ չունեն, բայց երեխաները հավատում են ամանորի հրաշքին, ծնողներն էլ ջանում հուսախապ չանել։ Ես չեմ ասում, ես իմ ճոխություններ, հորավառություն, ուղղակի սովորական օրերից թող տարբերվի։ Երեխաները զգան, որ ամանոր է, որ նոր տարի է սկսվում, հրաշքների կսպասեն։ Հովսեփյանների բազմանդամ ընտանիքում ուզում են, որ ամանորի հրաշքն իսկապես տեղի ունենա, որ կյանքի ճանապարհը բացվի և հարյուրավոր կիսված ընտանիքներ միավորվեն։ 2023-ին ևս պատերազմի հետևանքով տեղահանված ընտանիքներ բնակարան կստանան, բայց ավելի շատ գյուղական համայնքներում։ 23 թվականին տրամադրվելիք բնակարանները և բնակելի տները հիմնականում Արցախյան ապետության շրջաններում են լինելու, ի տարբերություն այս տարվա։ Առաջնահերթությունը, ինչպես գիտենք, տրամադրվում է բալային համակարգի միջոցով։ Նոր տարին ավետաբեր կլինի Հադրութի շրջանի Մեծ Թաղեր համայնքի բնակիչների համար։ Նրանց համար նախատեսված թաղամասի շինարարությունն ավարտական փուլում է։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական։